Ռոնս կարծես բանը լինի արա։ Արա 6000 պիպետ կենք ծախյալը ու ընդամենը 3 տականջի դեղը էս։ Ոչ ասեն ծլնում մրը։ Ռոբոզա։ Մեն հարստամ էլի, հետ չլ լավ էս գործով դա աղջիկ մաղջիկ կպցնես։ Երբով չեմ կպցրի արա նեղս մեզ։ Մեն դա աղջիկ է կավ մի անգամ։ Ասում այդ մեմ ծով ինձ մի հատ արևից պաշտպանող կարեմ դու։ Ասի տամ ծավը տանեմ։ Բայց արի ես էլ հետդ գամ ծով էլի, որտև դժվարանալու ես մեջքից քսես այդ կռեմը, ես կգամ ակուրատնի կքսեմ։ Ասես բա քել, ասի քել, գնացինք դես մի երկու շպտ լավ գուլյատ դրինք էլ է։ Հալա դես ռումո դա։ Հանա ձեզ, ապենց մետ նրանից էլի։ Նրանից, տամ նրանից։ Ոբոց այս ինչ էր խնդում, պրինցիպի բի պետքա չեր արնում։ Ես ինչ իմ նմար այն չեր խնդում, լավ էլ ետենք մետ պերի բան ունենք։ Նոր ժամնավ է էրի։ Նա հանգստացի, արա ատոմիկ հանգիստ պետք։ Ոբոցա, ես դեղերից որնա համով։ Ինչ իմ մրը սրցնը մրը։ Մաման մորացել էր պերի դնի դեղմեղ ուտեմ։ Բխլ, էսի ապուշար։ Արա դեղերից որ շատ խմես, արա կվատանաս արա։ Ով ասեց է, ինչ գիտես որ։ Մի անգամ իմ կնիկներ էր մորացել դներ պերերիվը, որ էդ ինչ վատ է արա։ Արա ձեզ, ապենց մի հատ էլի նրանից։ Այսի չի վարս ես խնդում ռոբոցա։ Արա եսի չի մնամ ինչ վրա է խնդում մրը։ Հելա որ խնդրեմ ինձ է մի հատ դրանցից կտաց։ Բավշի խնդալու չի։ Բավշի խնդալու չի։ Հայա խնդալու։ Բավշի խնդալու չի էր։ Լավ որ ետնենք պամպերսները դասավոր ենք էր։ Նում ճաս ասում վախնա արդեն։ Շատ դես այդ ուղատ։ Հանգստացի ասում։ Մեծ է ինը մեծ է ենք դասավոր։ Հանգստացի ա մեծ է ինը դիկ պայքի։ Ուղոզ այս թազանիկ դատել ես էլ ես։ Ասում ես տոնածարը քյաբաբը ու բաձեզդը իրար հետ տեղ են էթում։ Այս տոնածարը պայտակ միամիտ քֆուր ա տալիս, այս քյաբաբը չրփում ա տոնածարին, այս տոնածարը ասում ա խես չրփում, ասում ա բայ ախպեր, բաձեզի դեմը կայնացեն քֆուր ես տալի։ Ապուշանը գիտո տեր ատում մի կրը։ Բարձես, ապենց մի հատ է նրանից։ Լավները։ Արա Տոմիկ, հլը մետ հելի սրա հետևից գնա տեսուր էլի էսի էթում, որ ես կան խնդումա։ Հա, դա ման ես մտած է ռոբոզա։ Չէ։ Հա։ Դե գնա։ Հա։ Լավ գնա էլի։ Կանաշ վալերակի կեչ դասավ ես միջև գամ էլի, հոտը սիրում է։ Հը, ատոմիկ, տեսար ուր գնաց։ Հա, ոչ չէ։ Ուր գնաց որ։ Ձեր տուն ռոբոցա։ Մտածում եմ, ինչ կարեմ։ Որսա ձերը մտածում եմ, ինչ կարեմ։ Ծորջ, ու են նրան ծուրը մյաց։ Բալյան գիտես, բալյան գիտես, ասում ռոբոցա։